Գտիր տարբերվող գույնը։ Որ թիվն է նկարված պատկերում։ Որ թիվը պետք է տեղադրել հարցականի փոխարեն։ Նկարում պատկերված են 1-ից մինչև 15 թվերը։ Հարցականի փոխարեն պետք է տեղադրել 0 կամ 16։ Իսկ այստեղ որ թիվը պետք է տեղադրենք հարցականի փոխարեն։ Փորձիր գտնել։ Եվ մեր վերջին հարցը։ Հարցականի փոխարեն ինչ թիվ պետք է տեղադրել։